Իգին Կոստանյան, սկզբից ասեմ, որ ողջ ունում եմ նախաձեռնությունը և խորհուրդ եմ տալիս բոլորին մասնակցել։ Ես մի փոքր քաղաքական առումով հարցեր ունեմ, հա, մի քիչ ադվոկատ ձյավոլը խաղամ, հա, այս պարագայում։ Դուք վտանգները հաշվարկել եք, առաջինը, որ մերժի խորհրդարանը, այսինքն 50,000-ից, եթե չեմ սխալում, 300,000 ձայն արդեն պետք է հավաքել, որպեսզի համապետական հանրաքվե տեղի ունենա։ Ինչ-որ պլան A, B, C, D կա, այդ դեպքում ինչ անել, և մեկ էլ եկեք ճիշտ խոսենք, հա, կենտրոնական ընտրական հանձնաժողովը հիմա գտնում է կուսակցականի ձեռքում, հա, և սպասել իրենից անաչառություն, իմ կարծիքով առավել քան նաիվ կլինի, այսինքն այս պարագայում կա ինչ-որ վստահություն, որ պրոցեսը կշարունակվի, և մի հատ էլ հարց տամ, իսկ եթե չհաջողվի, ինչ-ինչ պատճառներով իշխանությունների խոչընդոտելու և այլն, հա, արդյոք սա իշխանությունների ձեռը խաղաթուղթ, հա, հաղթաթուղթ չի տալու, որ ահա տեսեք, ազգը չի ուզում, որպեսզի դա քրեականացվի, այսինքն այս ամեն ինչը հաշվարկվել է, դուք նույնիսկ կարող եք չասել ինչ քայլեր եք վանանել, ուղղակի հետաքրքիր է, այս ամեն ինչի մասին մտածել եք և ինչ-որ հետագա քայլերի մասին, գործողությունների մասին կա, ինչ-որ հստակ ճանապարհային քարտ ես։ Շնորհակալություն, շատ կարևոր հարցեր եք բարձրացնում, Տիգրան, իրականում սա այն հարցերն են, որոնք որ առավել ևս հա քաղաքական դաշտում գործունեություն ծավալող անձանց շրջանում միշտ բարձրացվում և հնարավորում են, այո, բնականաբար ռիսկեր կան, և այդ ռիսկերը այնքանով, որքանով որ կանխատեսելի են և հաշվարկելի են, մեր կողմից կանխատեսվել են նույնիսկ այն խոչընդոտները, որոնք այս պահին կան և կարող են առաջանալ։ Բնականաբար, ինչպես ասացիք, նաև կլիներ մտածել, որ իշխանությունը այսպես հալած յուղի պես պիտի ընդունի այս նախաձեռնությունը և թույլ տա, որ մենք գնանք իրականացնենք ստորագրահավաքը և նույնիսկ իր, այսինքն ազգային ժողովի մերժելու պարագայում մենք գնայինք 300,000 ստորագրությունների հետևից և այդ 300,000 ստորագրություններով արդեն համապետական հայաքվեի դնեինք։ Բնականաբար միամտություն կլիներ այսպես մտածելը։ Հայաքվեն սկսելուց առաջ մենք բավականին երկար տևական ժամանակ, բավականին լայն շրջանակով և քաղաքական և հասարակական գործիչների և պարզապես քաղաքացիների, ովքեր որ հետաքրքրված էին, տարբեր խմբերով հնարություններ էինք արել, այսինքն նախագիծը շրջանառության մեջ դնելուց առաջ բոլոր իրավական խոչընդոտները հնարավոր, որոնք կարող են ծագել սրա ճանապարհին, արդեն իսկ հաշվարկվել են։ Եվ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որը այս պահին գտնվում է, այո, իշխող ռեժիմի կուսակցության կարկառուն դեմքերից մեկի ձեռքին, փաստացի իրավունք չուներ չընդունելու դիմումը և իրավունք չուներ չհաստատելու, որովհետև նորից եմ ասում, այդ նախագիծը և համապատասխան փաստաթղթերը, որոնք ներկայացվել էին, ամբողջությամբ գրեթե իդեալական վիճակում էին և պարզապես սահմանադրական իրավունքի խախտում կլիներ, քաղաքացիների սահմանադրական իրավունքի խախտում կլիներ, եթե իրենք այդ դիմումը մերժեին նիստ քննարկել կամ հաստատել։ Ինչ վերաբերում է քաղաքական առումով արդյոք կարող է գործիք դառնալ, թե ոչ, տեսեք, ընդհանրապես այսօր Հայաստանի քաղաքական դաշտը այնպես իրավիճակում է գտնվում, պառակտված, ամուլ, երբեմն, այսինքն քաղաքական առումով անգործ և միայն այդ ըմբոստությունը սկսվում և ավարտվում է Facebook-յան տիրույթում, մարդիկ արդեն անճարությունից չգիտեն ինչ, էլ ինչ խոսեն, էլ ինչ գրեն, էլ ինչ քայլեր նախատեսեն, հա, Արցախն էլ գտնվում է ծայրահեղ ցանր իրավիճակում։ Եվ այս գործիքը փաստացի եղածների շարքում և ընդհանրապես առաջարկվող քայլերի շարքում միակն էր, որը չի գործարկվել և իրավական առումով փաստացի գրեթե իդեալական քաղաքական գործիք է ինչ-որ առումով իրավիճակից երկ առաջարկել։ Իսկ քայլերը երկարատև են և այն քայլերը, որոնք նախատեսում ենք իրականացնել այս քաղաքացիական նախաձեռնության ողջ պրոցեսի ընթացքում, հնարավորություն են մեզ ընձեռելու ուղիղ կապի միջոցով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շփման, իրազեկման, բացատրելու, որ իրավիճակը և ինչ
տարբերակ է առաջարկում, հա, այս նախաձեռնությունը հնարավոր բոլոր սցենարների զարգացման դեպքում կարող են ինչ-որ պահի նաև բռնկել այն տրամադրությունները, որը հասարակության շրջանում կուտակվել է, և այդ տրամադրությունները որևէ պահի կարող է նեգատիվ կամ այլ ձևով կորտկալ։